ինչ վերաբերում է առաջին հարցին, Venture-ային հիմնադրամը ընդհանուր հիմա մենք հայտարարեցինք, որ ուզում ենք նման Venture-ային հիմնադրամ ստեղծել, նման օրինակ հիմնադրամներ Venture-ային, կա օրինակ ունի Իսրայելը, որը որ հենց ներդրումներ է անում իրենց ծագումով հրեաների ընկերությունների մեջ, հա, մենք նման օրինակ ուզում ենք նաև Հայաստանում ունենանք հիմնադրամ, որը հենց կաջակցի հայ գործարարներին, այսինքն ներդրում կատարի հենց հայ գործարարների կողմից հիմնադրված ընկերությունների մեջ, իսկ գումարը ներգրավելու ենք ոչ միայն ՏՏ համայնքից, այլ ընդհանուր ամբողջ աշխարհի հայությունից, հա, ասենց ասենք հիմնականում հայ մեր արտերկրում ապրող հայերից կամ Հայաստանից, բայց ոչ միայն, նաև բացենք լինելու մյուս հետաքրքրվող ներդրողների, հետաքրքրված ներդրողների համար, և ուղղակի հենց կրիտերիան մի նիշը լինելով, որ ներդրումներ անում հայ հիմնադիրների կողմից ստեղծված ընկերությունների մեջ. 50 միլիոն դոլար դրել ենք նախնական ֆոնդի չափսը, և մոտակա 2-3 ամսում արդեն ավելի կոնկրետ կկազմենք, թե ինչ գործունեություն է ծավալելու, կոնկրետ ուղղությունները ինչպիսին են լինելու, և ինչի մասին իհարկե կհրապարակենք նաև ով ալինելու խորհրդի անդամները, ով ալինելու տնօրենը. Ամեն դեպքում մենք հայտարարեցինք, որ նման մեր մյուս, այսպես ասած, զբաղմունքը մյուս 3 ամիսների ընթացքում լինելու այդ հիմնադրամի ստեղծումը, հա։